Բարև ձեզ, ցայք հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը։ Ինչպես եւ միշտ մեր հաղորդման ընթացքում փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարթություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում պետական համակարգի համակողմանի զարգացման համար հարկավոր է, որ բոլոր համայնքները զարգանան հավասարապես։ Ինչքանով է այդ ամենը իրատեսական Շիրակի մարզում, հարցերի պատասխանն այսօր մեր ծրագրի ընթացքում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցը Մարալիկի քաղաքապետ Արտակ Գևորքյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Գևորքյան, տևական ժամանակ անցել է մեր վերջին հաղորդումից եւ այսօր փորձենք հասկանալ, թե այս ժամանակահատվածում ինչ է իրականացվել Մարալիկում, արդյոք մեր վերջին զրույցի ընթացքում հնչած այն ծրագրերը, որոնք իրատեսական էին համարվում, կյանքի կոչվել են եւ ինչպես է կյանքն ընթանում այսօր Մարալիկում։ Նախ ողջունում եմ ձեզ, ձեր հաղորդաշարը, մեր հեռուստադիտողներին։ Իրականում նման հաղորդաշարերի մասնակցելը երթական անգամ հնարավորություն է ստեղծում, որպիսի մարդկանց հետ ոչ միայն շփումները ունենալ առարգայական դեմարդեմ, նաև եթերից ներգահանալի դարձնել խոսքը, որը եւս խիստ անհրաժեշտություն ունի, քանի որ հասարակության մեջ կան տեսակներ, կան մարդկային տեսակներ, որոնք երբեմնի փորձում են իրենց ունեցած աշխատանքային, իրենց ունեցած բնավորության տեսակով ավելի քիչ հարաբերվել, բայց տեղական ինքնակառավարման մարմինների դերը ավելի շատ շփումները մշտական ունենալն է։ Եվ ես մշտապես լինելով մեր հասարակության անդամներից մեկը, մշտապես եղել եմ ժողովրդի հետ, ժողովրդի կողքին, եւ երբեւե չեմ փորձել միջնորդավորված ձևով ունենալ իմ շփումները հասարակության հետ, եւ մշտապես փորձել եմ, որպեսզի կարողանամ յուրաքանչյուրի կողքին գտնվել, փորձել իրեն ունեցած խնդիրը համարել իմ խնդիրը, իրեն ունեցած հաջողությունները համարել մեր համայնքի եւ մեր հաջողությունները, եւ այս մեր ունեցած աշխատանքային սկզբունքի մեջ մշտապես փորձել ենք նաեւ ծառայել թե փողոցում, թե գտնվել տարբեր միջավայրներում, եւ մեր ունեցած ծառայությունները, որին եւ հակված ենք, որին եւ մեր առաքելությունն է գտնվել մարդկանց կողքին, փորձել այս հարցերում նպաստել մարդկանց հարցերի, խնդիրների լուծմանը։ Իմ աշխատանքային գործնեության մեջ ես ունեցել եմ մեկ կարևորագույն առանցք՝ հատկապես գտնվել այն մարդու կողքին, ով ունի իմ կարիքը, ով ունի իմ ունեցած աջակցության կարիքը, լինել խեղճի, լինել թույլի, լինել կարիքավորության աստիճան ունեցող այն մարդու կողքին, որոնք բնականաբար աջակցում են, ակնկալում են տեղական ինքնակառավարման մարմնի գողությունը եւ իրեն ունեցած հարցերի լուծումների ճիշտ ձևով լուծմանը տեսնել։ Բնականաբար ամենակարող չենք, որ բոլոր հարցերին կարողանանք տալ լուծումներ։ Եթե ինչ-որ հարցերում կարողացել ենք, չենք կարողացել լուծումներ գտնել եւ չի ստացվել օրենքներից բխելով կամ ինչ-որ այլևայլությունների պատճառով, բնականաբար հայցում են մեր քաղաքացիների ներողամտությունը, բայց այս տարիների մեջ մենք կարողացել ենք հասնել լրջագույն հաջողությունների։ Քանի որ գիտեք, 2004 թվականին դերևս պետության մոտեցումները այլ էր, համայնքում առասարակ ծրագրերը կարելի է բաժանել 4 տեսակի. համայնքի բյուջեով իրականացվող ծրագրեր, Հայաստանի Հանրապետության պետբյուջեով իրականացվող ծրագրեր, ներդրումային միջազգային տարբեր ծրագրեր եւ մասնավորի սեկտորի կողմից կատարվող ներդրումները, որով եւս սարկանում է համայնքը։ Եվ այս 4 ոլորտում կարելի է նկատել, որ իսկապես 4 ոլորտն են Մարալիկում արկային, այսինքն հավասարաչափ զարգացած են։ Եվ մեր լրագրողների դիտակետում դա բազմաթիվ անգամներ եղել է, ու դուք էլ այն պաշտոնյաներից եք, ովքեր մշտապես լրագրողների հետ շփմանը լավ են վերաբերվում ու ցանկացած տեղեկություն բավականին բաց է եւ թափանցիկ։ Տեսեք, դուք նշացիք, որ 4 հիմնական ուղություններ կան, որտեղ իրականացվում են ծրագրերը կապված ֆինանսավորման աղբյուրներից, այսինքն տեղական բյուջե, պետական համակարգով ֆինանսավորվող ներդրումային ծրագրերը եւ մասնավոր սեկտորը։ Այս տարիների ընթացքում ինչ ծրագրեր են իրականացվել հատկապես ներդրումային կապիտալով։ Ասեմ, որ 4 ֆորմատում էլ եւս աշխատել ենք մշտական, պարզ, թափանցիկ եւ կարոցողական իրավիճակում, որը բխել է մեր համայնքի եւ համայնքի զարգացման շահերից։ Եվ Հայաստանի Հանրապետությունը, գիտեք, սոցիալական երկիր համարվելով հանդերձ, երբ որտեղ գոյություն ունեն սոցիալական տարբեր կարգի խնդիրներ, մտածել քաղաքաշինության, քաղաքների զարգացման եւ կարոցապատման հարցերով բավականին դժվար է, բայց իմ ունեցած կապերով, հնարավորություններով կարողացել եմ հասնել այն արդյունքին, որ Մարալիկ համայնքը այսօր Հանրապետությունում դասվում է զարգացող համայնքների շարքին։ Եվ հավատացեք, ծրագրերի առկայությամբ մենք կարողացել ենք լուծել բավականաչափ խնդիրներ։ Համայնքը բնականաբար, գիտեք, համայնքի ղեկավարը պարտավոր է ունենալ քարամյա ծրագիր ընտրություններից հետո, եւ այդ քարամյա ծրագիրը հանդիսանալու է այն փաստաթուղթը, որով մենք կարողանալու ենք
Այն խնդիրները, որոնք քաղել ենք բնակչության այդ հանդիպումներում, քարոշչական փուլում եւ ունեցած ընդհանուր առմամբ այն հարցերը, որոնք համայնքի ունեցած խնդիրներն են, քաղել ունենալ որպես մեր համար կարևորագույն փաստաթուղթ եւ այդ հարցերի կետերով կարողանալ գտնել լուծումներ։ Հիմնականում համայնքի ղեկավարները ընտրություններից առաջ խոստումներ են տալիս, որոնք չեն իրականացնում։ Մարալիքսիները այսօր կարող են տեսնել, որ, չգիտեմ, նախորդ ընտրական ծրագրերում ընդգրկված դրույթները կյանքի են կոչվել։ Բնականը ասեմ, որ ես իմ քարամյա ծրագրերը մշտապես կատարել եմ եւ կարողացել եմ շատ հարցերում նաեւ գերակատարել կատարված խոստումները եւ այն աշխատանքները, որոնք պլանավորել ենք կազմակերպել եւ կատարել։ Դա եղել են անկուն գիշերների միջոցով, դա եղել են մշտական այն աշխատանքային մթնոլորտով, որով փորձել եմ յուրաքանչյուր հնարավորություն կարողանալ կենտրոնացնել դեպի համայնք։ Ճիշտ է, ծրագրերը անմիջապես ուղղորդված չեն եղել համայնքով եւ համայնքի ունեցած գործառույթների ոլորտում, բայց կարեւոր չէ, մեր համար կարեւորը համայնքի զարգացումն է, որը այլևս մարալիքցու ունեցած սեպականությունն է եւ մարալիքցու ունեցած հաջողությունը։ Փորձեմ մատնանշել ինչ աշխատանքներ, որոնք եւս կատարվել են, կփորձեմ համարոտակի, քանի որ ասելիքը շատ է, արված գործերը բավականին են այս տարիների մեջ։ Մենք կարողացել ենք շուրջ 1 տասնյակի հասնող փողոցներ ասֆալտապատել եւ այսօր մարալիքի ասֆալտաշերտ փողոցների ծավալը կրկնապատկվել է, երբ 2004 թվականին առաջին անգամ ստանձնեցինք ժողովրդի վստահության քվեն ստանալով քաղաքապետի պաշտոնը, եւ այսօր այդ նպաստել է նաեւ մարալիքի մաքրության եւ բարեկարգման վիճակի ստեղծմանը։ Հիմնական այն ընկերակա խնդիրն է, որը արկա է Շիրակի մարզում, եւ ասֆալտապատման այն տեմպերը, որը դուք նկարագրում եք, փաստորեն թույլ է տալիս ենթադրել, որ խնդիրը հիմնական լուծում է ստացել։ Այս ծրագրերը, դա ես նկատի ունեմ, փողոցների կապիտալ ասֆալտապատումը, որը հիմնականում իրականացվել է պետ բյուջեի իրականացվող ծրագրերով, որտեղ տարբեր ոլորտներ կան, եւ այդ տարբեր ոլորտներով կարողացել են բոլոր ուղղություններով հնարավորություն ստեղծել եւ ծրագրեր ուղղորդել դեպի համայնք։ Մեր կարևորագույն առանձնային խնդիրներից մեկը համայնքում գերմանական KfW-ն ներդրումային ծրագրի արդյունքում ծրագրերի ցանցի վերանորոգման աշխատանքներն էր, որոնք հիմնանորոգվեց ամբողջ համայնքի նոր ցանց կառուցվեց համայնքում, օրվա կարգավորիչ ջրամբարը կառուցվեց, որով լուծվեց մարալիքցու ջրի խնդիրը, որը տարիներ շարունակ համայնքի ստեղծման հիմնադրման ժամանակաշրջանից եղել է խնդիր, եւ այսօր մարալիքցին ունի ջուր, այն էլ մշտական 20 շորժամյա եւ որակով։ Երբեմն լինում են տեխնիկական խնդիրներ, բնականաբար աշխատանքի մեջ են առաջանում շատ հարցեր։ Բայց ջրամատակարարումը հատկապես մեկ համայնքի համար, որտեղ գյուղատնտեսությունը մեծ դեր ունի, շատ կարեւոր է։ Գյուղատնտեսական ինչ ծրագրեր են իրականացվել ու ինչ ունեք անել։ Գիտեք, գյուղատնտեսության ոլորտում մենք ունենք որոքելի զգալի հողատարածքներ, որտեղ ոռոգման համակարգը գոյություն ունի, շատ չնչին ներդրումների խնդիր կա, որով մենք կարող ենք այդ ոռոգման համակարգը կարգավորել, բայց այստեղ մեկ բաց գոյություն ունի, որ համակարգերը մեկը մյուսից տարանջատ են։ Ոռոգման համակարգը առանցին է, ջրագծերի հետ կաված համատարկը, ջրամատակարարման ոլորտը առանցին է, ոլորտ սպասարկման մնացած ոլորտները, այսինքն համայնքային ենթակառուցվածքի մեջ անմիջապես գերատեսչության ղեկավարման ներքո գտնվում են մշակութային փոքր մի քանի հիմնարկություններ, որոնք անմիջապես քո գործառույթում են եւ քո վերահսկելության տակ։ Բայց այս տարիների ընթացքում ես կարողացել եմ հասնել այն հաջողության, որ անմիջապես աշխատել եմ բոլոր գերատեսչական ղեկավարների հետ, աշխատել եմ տեղի նաեւ ներգրավացուցիչների հետ եւ փորձել ենք մեկ թիմի սկզբունքով միավորված չհամարել, որ գիտեք, pedagogan ստրուկտուրայով օրինակի համար ջրմուղը ենթարկվում է ջրային pedagogan կոմիտեին եւ մարզային կառույցին, չունի համայնքի հետ որևէ իրավասություն, բայց մենք փորձել ենք դարձնել այդ հարցը առարգայական եւ մարդկային բարոյական հոգեբանական կառուցողական մթնոլորտում ունենալ այն փոխհարաբերությունները, որը անդրաժեշտ է եւ բխում է համայնքի ազգաբնակչության շահերից։ Եվ կարողացել եմ այդ աշխատանքի մեջ հասնել այն բանին, որ յուրաքանչյուրը իր առաջ ստանձնել է մեկ կարևոր պարտականություն, ոչ թե ինքը գերատեսչության ղեկավար, հիմնարկի ղեկավար աշխատակից է, այլ առաջինը պատասխան է տալիս համայնքի ազգաբնակչության առաջ, որոնք մեր բոլորը մեր ընտանիքի անդամներն են։ Եւ մեկ մտածելակերպով մենք փորձել ենք մեկ ընտանիքի գաղափարախոսության սկզբունքով բոլորս հոգ տանել այդ մեծ ընտանիքի մասին, որին եւ պարտավորված ենք մեր առաքելությունը ճիշտ ձևով ծառայել յուրաքանչյուրին եւ յուրաքանչյուրի խնդրին գտնել հնարավորինս կառուցողական ճիշտ լուծումներ։ Եվ այս ընթացքում մենք կարողացել ենք գերմանական ծրագրի միջոցով Մարալի քաղաքի ջրագծերի ցանց ամբողջությամբ շահագործման հանձնել։ Տեսեք, այս ծրագիրը իր համար երկարաժամկետ ծրագիր է ներկայացնում։ Ծրագրերի մեջ կան կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ ծրագրեր։ Այս ծրագիրը դասվում է երկարաժամկետ ծրագրերի շարքում, քանի որ ծրագիրը ոչ միայն եղել է եւ ավարտվել, այլ ծրագիրը շարունակական է։ Մարալիգում 7 տարի մենակ տևեց ծրագրի ընթացքը, որով 3 տարին նախագծանախ հաշվային փաստաթղթերի ձևակերպում, 4 տարիները շինարարական աշխատանքների ընթացք։ Ներկայումս 3 տարի աշխատանքները դադարեցված են, քանի որ ծրագիրը դեռևս առաջին փուլը չի ավարտվել։ Ներկայումս գիտեք, Գյումրի քաղաքում ընդառնում է ջրագծերի ներքին ցանցի վերանորոգման ծրագիր, եւ երկրորդ փուլով արդեն թևակոխելու ենք նոր փուլ, այսինքն կազմակերպելու ենք կոյուղու
ծրագրերի շարունակականությունը, քանի որ եթե ջրագծերի համակարգը վերանորոգվել է, նաև ջրահեռացման համակարգը պետք է կարգավորվի։ Եվ այստեղ մենք ունենք ծրագիր, որը աշխատած, արդեն նախատեսված, նախագծանախարշային փաստաթղթով պատրաստի ծրագիր է, եւ համայնքում ունենք կողղի համակարգի վրա զգալի լուրջ ներդրումներ, որը համայնքի կարևորագույն հիմնախնդիրներից մեկն է։ Մենք խնդիր ունենք Նորակառույց թաղամասում, դեպի Զորակավարբա մերձ հատվածում, Շիրագացի փողոցում, Կարմիր Վանք Եգեղեցով Էգող այդ հատվածում եւ Կոլտնտեսականների հատվածում։ Իսկ մնացած հատվածներում վերակառուցման խնդիրներ ունենք, որով այս ծրագիրը որպես փաստաթուղթ արդեն իսկ պատրաստ է, մնում է ժամանակաշրջանը կյանքի անիվը առաջ գնա, եւ կյանքի անիվը առաջ գնալով հանդերձ մենք հնարավորություն ունենանք այս ծրագիրը կյանքի կոչելու։ Ունենք եւս մեկ կարեւորագույն պայմանավորվածություն ջրային pedagogan կոմիտեի հետ։ Քանի որ տեսեք հին ցանցը ջրագծերի, որը մնացել է գետնի տակ անօգտագործելի վիճակում, եւ այս համակարգը ենթադրված է ծերացման եւ քայքայման վերացման, որը երբեմնի հանդել եւ ինչ որ բան դա ավելի շատ ծախսեր է պահանջում կամ դրա արդյունավետությունը եւ նպատակը եւս գոյություն չունի։ Այսինքն փորձել ենք բանակցային միջոցով կազմակերպել հետևյալ ուսումնասիրությունը, որը ներկապային եւս ուսումնասիրման փուլում է, շուտով կմտնենք նախագծման փուլ եւ ներդրումային փուլ ու շինարարական փուլ։ Այսինքն ինչ է կատարվելու։ Մենք փորձելու ենք նաեւ բաժանարար հնարավորություններ ստեղծել, զդման հնարավորություն, որբիսի ворոկման ջուրը ներմուծվի այդ համակարգի մեջ եւ Մարալի քաղաքը ամբողջովին դարձնել ворոկելի իր տարածքներով, թե բազմաբնակարան սեկտորով եւ թե սեպական սեկտորով, որբիսի մարդկանց ծրագիրը ինչքանով իրատեսական է։ Որբիսի մարդկանց, այստեղ հավատացեք, մեզ ներդրումների կարիք չկա, փոքր գումարների ներդրման, որոնք հիմնականում փորձում ենք ակնկալել ոչ թե միջազգային ծրագրերով, այլ ակնկալել պետ բյուջեով, հատկապես մարզերին տրվող հրատապ հիմնախնդիրների ծրագրերի շրջանակներում մենք կարողանանք դնել լուծումներ։ Այսինքն ձեր առաջնային ծրագրերի մեջ ընդգրկված։ Այս հարցը ունեմ թե մարզային իշխանությունների, թե տարածքային կառավարման նախարարության եւ ինչպես նաեւ ջրային pedagogan կոմիտեի հետ պայմանավորվածությունը, որով մենք փորձենք հարցի վերջնական ուսումնարման արդյունավետությունը եւ ուսումնասիրման փուլը ավարտելուց հետո սկսել նախագծային փուլ, ֆինանսավորման փուլ եւ շինարարական աշխատանք, որը կբերի իր հերթին մարդկանց եգամտաբերության ավելացմանը, որ մարդիկ իրենց ունեցած տղնամերձ հողատարածներում կկարողանան զբաղվել ավելի եգամտաբեր ճյուղերով, քանի որ բնակլիմայական պայմանները եւս մեր տարածներում փոխվել են, ավելի արդյունավետ են դարձել եւ մարդիկ կարող են ավելի կարճ ժամանակահատվածում բանջարաբոստանային մշակաբույսերի մշակությամբ զբաղվելով ավելի մեծ տասնապատիկ ավելի մեծ եգամտով զբաղվել, ապահովել իրենց տնտեսությունների զբաղվածությունը եգամտի հարցի եւ բնակչության զարգացման նմանը, քանի որ այսօր հերթություն, եթե նախկինում մեր ունեցած տարածաշրջանում տարբեր տեսակի մրկատեսակներ չէին աճում, այսօր բավականին բարձր է արդյունավետությունը, աճում են մինչև ծիրանենիներ, դեղձերիներ, սալորինիներ, կերասենիներ եւ տանձն ու խնձորը, որը եղել է մեր ավանդականը, բնականաբար սրանք եւս գոյություն ունեն։ Այսինքն ինչ, որն է սրա արդյունավետությունը, որ եթե Արարատյան դաշտավայրում արդեն սպառվում են այն մրկատեսակները, որոնք ժամանակին աճել են այնտեղ, մենք արդեն երկրորդ փուլով կարողանում ենք աճեցնել Շիրակում։ Եւ եթե Արարատյան դաշտավայրի բնակիչը բերում էր իր աբրանքը, իրացնում էր Շիրակի մարզում հացամտերքի հետ փոփոխությամբ բարեբար կամ տարբեր մեթոդներով, այսօր կարող է Շիրակցին եւս իր ունեցած բերքը իրացնել ոչ մենակ Շիրակում, այլ նաեւ Արարատյան դաշտավայրում, բնականաբար արդեն սեզոնից անց եւ ավելի աճիշտ գնային հարաբերակցությամ, որը իր ընդանիքի բյուջեի եգամտաբերությունը կարող է ապահովել։ Մենք կարևորագույն, քանի որ Մարալի գահը իր հերթին նաև մասամբ գյուղատնտեսական անասնապահական բնակավայր է, իրենից ներգրավում ճիշտ է լինելով քաղաքային բնակավայր, բայց հանրապետության շատ քաղաքային բնակավայրերում եւս զարգացած են այս ճյուղերը, քանի որ բնականաբար մենք հողին ու ջրին կարճած բնակլիմայական պայմաններ։ Մարալի քաղաքում եւս մեկ կարևորագույն ծրագիր ունենք կյանքի կոչելու, որոնցից մեկը որ մեր ունեցած արոտավարիրը ջրարբիացման ծրագիրն է։ Այսինքն մենք փորձելու ենք յուրաքանչյուր 2 կիլոմետրը մեկ տեղադրել ջրի խմոցներ, արդեն իսկ ծրագրի պայմանավորվածությունը կամ միջազգային ծրագրի հետ, եւ համայնքը ունի այստեղ ներդրումներ, եւ համայնքի միջոցներով եւս փորձելու ենք այս ծրագրին վերել ապահովել հնարավորությունը։ Արդեն արոտներ կարողանան ջրի պաշարը հագեցնել իրենց ունեցած ամառվային սեզոն, որը նաև իր հերթին ունի կարևորագույն մեկ նպատակ, քանի որ ջրի պաշարի իրացման պայմաններում կատնատվությունը անասունի մոտ եւս բարձրանում է, եւ նպաստելով որբիսի օրեգան 2-ից 3 լիտր հնարավորինս անասունների մոտ խոշոր եղջերավոր անասունների մոտ ակատնատվության աճլին, դա բնականաբար բխում է գյուղացիական տնտեսությունների, անհատական տնտեսությունների շահերից, եւ քաղաքացու գրբանին բերելու է, եթե սա բազմապատկենք արդեն ամսվա 30 օրվա կտրվածքով, դա զգալի արդեն հնարավորություն է, որը մարդկանց եգամտաբերությունն է ապահովելու, գրբանի պարունակությունը, եւ որքան հարուստ է հասարակությունը, այնքան պետության մեջ շատ հարցեր ավելի լուծելի հիմքերի վրա են լինում, եւ դրա համար մենք փորձելու ենք նաեւ խտանել այս ոլորտին, որբիսի այս ոլորտը եւս հնարավորինս զարգանա։ Մենք բավականին եւս
շատ ծրագրեր ունենք, որոնք պետք է կյանքի կոչել։ Քանի որ ոչ թե ծրագրերը մեկ օրում են կյանքի կոչվում, ես նշեցի, որ ծրագրեր կան, որոնք միջնաժամկետ են, կարճաժամկետ են եւ երկարաժամկետ են։ Այսօր կան միջնաժամկետ ծրագրեր, որոնք եւս արդեն պայմանավորվածությունները կան։ Տեսեք, համայնքը Մարալիկ բացառիկային բնակավայրերից է, որտեղ կտուրաշինությունը բավականին բարձր հիմքերի վրա է դրված։ Այդ խնդիրներին, որտեղ բազմաբնակարան շենքերի խնդիրը առկա է Հայաստանի ամբողջ տարածքում, ինչ միջոցներով է եւ ինչպես է լուծվել։ Այսօր տեսեք, առաջնահերթ Մարալիկ քաղաքում է սկսվել ծրագիրը դեռևս 6-7 տարի առաջ, երբ Հանրապետությունում ընդամենը մայրաքաղաք Երևանում էր կտուրաշինությունը pedagogan մագարտակով հարցերի լուծում ստանում։ Մենք կարողացել ենք այս տարիների մեջ հասնել այն հաջողության, որ համայնքում կտուրների 70%-ը արդեն թիտեղապատված են, վերակառուցված են, որոնք ոչ համայնքի, ոչ pedagogan գործառույթների մեջ չեն մտնում, բայց ամեն դեպքում պետությունը այսօր դեմքով շուռ է եկել դեպի քաղաքացին, դեպի հասարակությունը, համայնքը եւ փորձում է ծրագրեր իրականացնել, որով մենք կարողանանք լրջագույն հարցեր ունենանք։ Եվ մնացել են մեզ փոքր հնարավոր քիչ շենքեր, հատկապես Մադացյան փողոցում, երկրորդ թաղամասում եւ Մոնոլիթ նորակառույց թաղամասի Շիրազի այն հին բլոկում, որտեղ կան մի քանի շենքեր հին պահպանված։ Այստեղ ներկայումս 10 շենքերի նախագծեր պատրաստ են, մնում է ֆինանսավորումը պետ բյուջեով մարզպետարաններին եւ հնարավորություն կլինի այդ ծրագրերը կյանքի կոչել, որը սպասվում է, որ 4-րդ երամսյակում կամ 2016 թվականին եւս 2 տարի եւ մենք Մարալիգում կդուրաշինության խնդիրներ կարելի ասել չենք ունենալու, ամբողջը վերակառուցված վիճակում կլինին։ Բարի, պարոն Գևորքյան, այս խնդիրներից զատ եւս մեկ կարևոր խնդրի անդրադառնանք, դա վթարային շենքերն են։ Վթարային շենքերի պակաս չկա նաեւ ձեր համայնքում, ինչ ծրագրեր են իրականացվում այս ուղղությամբ։ Գիտեք, Հանրապետությունում այսօր եթե գույքագրման արդյունքները փորձենք ներկայացնել, սկսած մայրաքաղաք Երևանից կան 2000 եւ ավելի վթարային 3-4 վթարայինության աստիճան ունեցող շենքեր։ Մարանիգում ընդամենը եղել է 1-ը։ Քաղաքի 2-րդ թաղամասի 5-րդ շենքը, որտեղ 50 ընտանիքներ են բնակվել։ Այս հարցի համար ես իմ ապրած կյանքի տարիներին պայքարել եմ գրեթե 17 տարի, 17-18 տարիներ։ Այսինքն լրագրող աշխատած ժամանակաշրջանում եւս եղել եմ ժողովրդի կողքին, ժողովրդի թիգունքին եւ մշտապես փորձել եմ քաղել այն հարցերը, որոնք համայնքի քաղաքացիների համար հանդիսացել են խնդիրներ։ 7 տարի աշխատել եմ մենագետ ոլորտում, 10-11 տարի աշխատել եմ քաղաքապետ աշխատած ժամանակաշրջանում եւ վերջնականապես կարողացել ենք հասնել այն արդյունքին, որ մենք կարողացել ենք լուծել վթարային շենքի խնդիրը։ Եվ այսօր կիսակառույցների մեկ հատվածը հատկացվել է այդ 50 ընտանիքներին եւ այս մարդկանց կյանքի ապահովության խնդիրը, որը յուրաքանչյուրիս կայունության երաշխիքն է եւ յուրաքանչյուրս պետք է կարողանանք առավելագույնս գտնվել մարտահասեր, որ հաշվի առնելով մարդու կյանքի կարեւորությունը, յուրաքանչյուրս մտածենք մարդու կյանքի կարեւորության մասին եւ կարողանանք լինել այնքանով մեծահոգի, որ իրականում ճիշտ զգանք եւ գնահատենք պահի լրջությունը։ Եւ այսօր Մարալիկ համայնքը Հանրապետությունում բացառիկային բնակավայրերից է, որտեղ բնակարանաշինական խնդիր են լուծել, թերևս երբ պետության մեջ pedagogan բնակարանաշինություն կարելի ասել բացի աղետի կենտրոնից գրեթե գոյություն չունի, բայց այս ծրագրով մենք կարողացել ենք լուծել եւ նաեւ թաղամասի բարեկարգման խնդիրն ենք լուծել։ Լուծվել է սոցիալական բլոկը, որտեղ նաեւ հնարավորություն է ապահովել ծնողազուր երեխաներին, այսինքն մանկատան այն երեխաներին ապահովել, որոնք արդեն կյանքի շեմը արդեն դուրս գալով մեծ միջավայր, հասուն տարիք եւ փորձելու են կյանքով ապրել, չէ՞ որ նրանք զրկված են կյանքի այն կարևորագույն ծնողական ջերմությունից եւ այն ունեցած հնարավորությունից, որոնք կարող են ծնողից իրենք ժառանգել։ Բայց նաեւ մեր պետության մեջ պետք է լինի բավարար կամ քանդուրժողականություն, որ մենք կարողանանք ի նկատի ունենալ, որ նրանք եւս հայ են, նրանք ունեն պաշտպանության կարիք եւ նրանց պետք է կարողանանք մենք դրական լիցքեր հաղորդել, որբիսի իրենք հասարակության մեջ իրենք ունեցած պաշտպանվածությամբ դրական լիցքերով եւս հասարակության մեջ նպաստեն, որբիսի հասարակությունը դրական լիցքեր ստանա եւ կարողանա հաղորդել, չէ՞ որ այսօր վակյանքում, երբ կան բավականին դժվարություններ, խնդիրներ, մարդը իր ունեցած գործառույթների մեջ երբեմն կարողանում է ինչ որ դժվարությունների մեջ դառնալ, ավելի իր ունեցած մոտեցումներով չարակամ, դժվարությունների մեջ կկելով եւ ավելի կոնսերվանալով, բայց մենք փորձել ենք իմ քաղաքականությունը եղել է մշտապես մեկը Մարալիգում ստեղծել միատար հասարակություն, որին իր շնորհիվ մեր քաղաքացիների, մեր մեծ ընտանիքի մենք կարողացել ենք միասնական սկզբունքով հասնել եւ Մարալիգցին մեկը մյուսով ապրելու ճիշտ այն գաղափարախոսությունը, որը անդրաժեշտ է եղել սերմանել ենք եւ կարողացել ենք հասնել այն արդյունքին, որ սկսած քաղաքական պայերից, սկսած տարբեր կարգի անջատողական երևույթներից, մշտապես եղել ենք միշտ կառուցողական, մշտապես եղել ենք հանդուրժող, հանդուրժողականությունն է գերակայել եւ յուրաքանչյուրի խնդիրը ես ինքս ընդունելով որպես իմ խնդիր, հաջողությունը իմ հաջողություն, կարողացել ենք այս սկզբունքով փոխադարձաբար կառուցվելով միասին լծվել այն գործին, որը մեր համայնքի ձեռքբերումն է եւ համայնքի բոլորի ձեռքբերումը, որը կառուցապատվել է, համարվել է քաղաքի հասարակության
Հայաստանը, որոնք օգտվել են այդ ծառայություններից։ Բարի, պարոն Գևորգյան, մշտապես հատկապես ավելի փոքր համայնքներում, երբ ընտրվում է քաղաքապետ, համայնքի ղեկավար, դա նշանակում է, որ որոշ մարդկանց շահերից դա բխում է։ Հատկապես փոքր ու միջին բիզնեսի համար դա լավ աղոյակ է, թիկունք է, ինչպես ասում են, կտուր է։ Այսօր ում շահերից է բխում, որ դու քաղաքապետ ես։ Գիտեք ինչ, ես մշտապես եղել եմ ժողովրդի հետ, ժողովրդի կողքին, և բնականաբար ժողովրդի այն զորակցությունը, որը ինձ ուժ է տվել և վստահության քվել, որը իր լեգիտիմությունն է պարունակել, ինձ ավելի են ստիպել, որպեսզի ես լինեմ ավելի ժողովրդավեր, ավելի ջերմ, ավելի դրական լիցքերով լեցուն, որպեսզի այն սերը, որը ես տանում եմ հասարակությունից, կարողանամ կրկնակի և ավելի փոխանցել մեր հասարակությունը, քանի որ կյանքի մեջ ամփոփված է սիրո այն գաղափարախոսությունը, որով մենք պետք է կարողանանք զարդարել կյանքը, և սիրո գաղափարախոսությամբ մենք կարողանանք մեկս մյուսից նեցուկ կանգնել։ Մարդասիրությունը իմ կարևորագույն առաքելությունն է, որը նաև մեր հասարակության շերտերի մեջ գտնվելով ես կարողացել եմ այդ ամեն ինչը ստանալ և տալ։ Եվ այդ արդյունքում մենք կարողացել ենք նաև կառուցողական բավականին հաջողությունների հասնել, այն հաջողությունները, որոնք մարալիգը ձեռք է բերել, դա սիրո արդյունքում է ձեռք բերվել։ Եվ մշտապես այն ամենը, ինչ պետք է երես, ես փորձել եմ մշտապես իմ ունեցած անձնական բոլոր խնդիրները, ամբիցիաները, ունեցած հարցերը թողնել երկրորդ պլան և աշխատել հանունային բանի, որպեսզի այն ժամանակաշրջանը, որը ժողովրդի կամեցողությամբ և ժամանակաշրջանի պահանջով ձևավորվել է այն կերպ, որը վստահվել է ինձ, ես երբեք չկարողանամ ժամանակի մեջ և պատմության մեջ թողնեմ սև հետագիծ, որ չկարողանամ այն ժամանակաշրջանին, որի պետք է պատասխանտայի, պետք է փորձեի ավելի ձգտել և ավելի կառուցել համայնքը, այլ համայնքը տանել դեպի զարգացում, որը ճիշտ տարբերակն է, որպեսզի մենք մեր սերունդներին կարողանանք փոխանցել ավելի հզոր, ավելի կայացած Հայաստան, ավելի կայացած համայնք։ Եվ այսօր բավականին այն ծրագրերը, որոնք կազմակերպվել են, կառուցապատվել են և ունի մարալիկցին, այլևս մարալիկցու ոչ հասարակության սեպականությունն է, ոչ ոք չի կարող դա խլել, տանել, տեղափոխել։ Եվ փորձել ենք այդ ծրագրերի մեջ նաև աշխատանքներ տանել մասնավորի հետ, որպեսզի զարգանանք մասնավոր տնտեսությանը և մասնավորին դրսի ունեցած հնարավորությունները ևս ներգրավել և կազմակերպել, որպեսզի դրսի ներդրողը ևս կարողանա ներդրումը անել համայնքում։ Դա վկայում է նաև այն, որ Մարալիգում բավականին ծրագրեր իրականացվելով կառուցվել է ռուբլովկա ռեստորանային համալիրը, բենզագազա լցակայաններ, ավտոտեղ սպասարկման կայաններ, առևտրի սրաններ, որոնք նպաստել են հասարակության զարգացմանը։ Սա իր մեջ կարևորագույն մի քանի առաքելություն ունի։ Փորձենք այս հարցերը անդրադառնալ։ 5 կարևորագույն առաքելություն ունի մասնավորի զարգացումը, որը հնարավորություն է տալիս առաջինը քաղաքին քաղաքաշինական նոր տեստ հաղորդել, որովհետև շենքերը իրենց կառուցապատմամբ բնականաբար նորովի նոր հնարավորություններ են ապահովում քաղաքի ճարտարապետական տեսքը համալրելու համար։ Երկրորդ կարևորագույն գործոնը, որ մարդիկ, որոնք մտնում են սպասարկման սրաններ, չէ որ դա ևս իր հերթին ծառայություն է, կարողանան մարդկանց ժպիտով, բայրացկան վերաբերմունքով ընդունել և ճանապարհ դնել, որի կարիք այսօր մեր քաղաքացին շատ ունի, որ կան շատ կարողանանք դրական իմպուլս, դրական լիցքեր հաղորդել քաղաքացուն, այնքան այդ ճերմությունը տեղափոխվում է շրջապատ, միջավայր, իր ընտանիք, հասարակություն, որը բնականաբար սիրով կառուցելով բերում է իր դրական լուծումները։ Երրորդ կարևորագույն գործողությունը, որ ստեղծել է դա իր հերթին աշխատատեղեր։ Չորրորդ այն հարցը, որը մենք սպասարկման ոլորտում, եթե մրցակցային պայմաններ ենք ստեղծել, զսպել է գնային շուկան, որպեսզի յուրաքանչյուրը իր գրպանում կարողանա ավել խնայողություն ունենա և այդ ավել խնայված միջոցը օգտագործի իր ընտանիքի այլ կարիքների հոգալու համար։ Եվ 5-րդ կոմպոնենտը, որ մարդը կարողանում է արդեն որակյալ տարբեր տեսակի ապրանքների ունեցած բազմազանության մեջ օգտվել այն հնարավորությունից, որին ձգտում է, և տվյալ սպասարկող մարմինը, որը հիմնադրել է, որպեսզի սպասարկում իրականացնա, եթե 90% ծառայում է հասարակությանը, 10% ծառայում է սեպականատիրոջը։ Սրանք այն բաղադրիչներն են, որոնք մասնավորի սեկտորում ևս շատ կարևոր նշանակություն ունի, բայց արդյոք այսօր Մարալիկցին դա զգում է իր սեփական կաշվի վրա։ Ես վստահ եմ, որ Մարալիկցին հնարավոր է դա զգալ ու շոշափել Մարալիկցին իր կաշվի վրա զգում է, և դա արդեն իր հերթին բերել է նոր հնարավորություններ, նոր լուծումներ, որը լինելու է շարունակական Փարքաստոյի ունեցած հնարավորությունների մեջ մեծեն դրսի կաբերը, դրսի ունեցած հնարավորությունները, և նրանք ևս կանգնած լինելով Մարալիկցու կողքին փորձում ենք մենք նպաստել, որպեսզի ոչ թե մոդենան անձնական շահերից ելնելով, անձնական նպատակներից ելնելով, այլ փորձեն այլ ներդրումներ կազմակերպելով զարգացնել Մարալիկը, տարբեր կարգի ինֆրաստրուկտուրաներ ստեղծեն, որոնք կբերեն նոր լուծումների։ Տեսեք քաղաքաշինությունը, որոնք pedagogan ոլորտում զարգանում է, բայց կան ոլորտներ, որոնք ևս անհրաժեշտություն են։ Տեսեք Մարալիկում այսօր անհրաժեշտություն կա նոր
ավելի մեծ դահլիճով հարսանյաց սրահ կառուցելու, որի կարևորությունը այնքանով է, որ մարալիքսին կարող է իր ունեցած ուրախ ցիսակադարությունները եւ այն ցիսակադարությունները, որոնք առհասարակ կատարվում են, տեղում տեղային հնարավորությունների մեջ կազմակերպել, որը բնականաբար բխում է բոլոր տեսանկյուններից մարալիքսու թե սեփականատիրոջ եւ թե բոլորի հասարակական կյանքի զարգացման համար եւս մեկ խթան։ Բնականաբար սա եւս նոր լիցք է հաղորդելու համայնքին։ Մենք այսօր ծրագրեր ունենք եւս կյանքի կոչված, որոնց հարցով եւս ունենք պայմանավորվածություններ, լողավազանի արկայությունն է, որովհետեւ մենք կարողանանք ունենալ լողավազաններ, լողի մարզաձևը մասսայականացնելու եւ մարդկանց ի վերջո այն կարիքները, որոնք կան, բնականաբար ապահովել։ Փորձել ենք մասնավոր դաշտում, բայց մասնավոր դաշտում այդ հարցը դեռեւս չի ստացվել, բայց pedagogan ոլորտով արդեն ունենք նախապայմանավորվածություններ, մշակույթի տան փակ տարածքում, նախկին զիմնի սադում մենք կառուցենք փակ լողավազան, որը հասանելի լինի հասարակական բոլոր դերի համար, սկսած նաև կանանցից, ընտանեկան ժամանակ ընտանիքից, քաղաքացուց, որը ցանկություն ունի օգտվելու այդ ծառայությունից, եւ ունենանք բաց լողավազան, որը ամառային շրջանում նաև հնարավորություն ապահովի մարալիկցուն օգտվելու այդ մարզաձևից, այդ հնարավորությունից տեղում, ոչ թե կիլոմետրեր շարունակ մարդիկ ամառվա շրջանում ձգտեն տարբեր տեղեր գնալու, համ ծախսատարության, համ մնացած հարցերի, ովքեր չունեն այդ հնարավորությունը, բնականաբար չեն կարողանում օգտվել այդ ծառայությունից։ Այսինքն կարևորային է, որ բացի կենսական ու բնական պայմաններից, քաղաքաշինության եւ այլ խնդիրներից ուշադրություն է դարձվում նաեւ մշակութային ու սպորտային ոլորտին, որովհետև դա ապահովում է մարդու կենսագործունեության բոլոր պայմանները։ Գիտեք, քաղաքային գործառույթի մեջ բավականին բազմազան ու բազմաժանր է քաղաքի ունեցած գործառույթները։ Ճիշտ է, իր ունեցած կառավարման համակարգից թույլ է մեխանիզմները, որովհետև բոլոր ունեցած կառույցները տարբեր գերատեսչության ենթագայության են, եւ մեր ունեցած իրականության մեջ դրանք կառավարելի դարձնել պետք է դա հարկանկի ունեցած գիտելիքների, ունեցած փոխվստահության եւ ճիշտ վերադաս հնարավորություններում, ճիշտ ունեցած շփումների արկայության պայմաններում է։ Հակառակ դեպքում համայնքի ղեկավարը շատ կարուսներ չեն գտնվում ձեր ենթակայության տակ, բայց դրանց գործունեությունից կապված է թե հակառակ դեպքում համայնքի ղեկավարը չի կարող ոչինչ անել եւ իր աշխատանքը ենթարկվելու է ձախողման։ Բայց այս տարիների մեջ ես կարողացել եմ հասնել այն փոխվստահությանը, հասնել այն բարձր նաև հնարավորություններին, որ եթե տվյալ կառույցը չունենալով գերատեսչական ենթագայություն համայնքի հետ, բայց միևնույն ժամանակ ծառայություն մատուցելով համայնքին կամ անի տարածաշրջանի բնակչությանը, մի մասը լավ, մի մասը վատ փորձում են ինչ-որ խնդիրներ, բնականաբար այս հարցը վերադաս օղակներով փորձվում է եւս բերվել այն կարգու կանոնին, որը անդրաժեշտ է եւ որին արժանի է մեր հասարակությունը, բնականաբար լավի տեսանկյունից։ Եվ փորձում ենք այն կարգազանցներին, ովքեր կփորձեն ոչ ճիշտ հիմունքներով աշխատել, բնականաբար դասեր տալ բարոյախրայական մարդկային եւ այդ հարցում բերել այն վիճակին, որբիսի համայնքի հասարակությունը գոլ լինի այդ տվյալ մատուցող ծառայությունից։ Տեսեք, այսօր մենք կարևորագույն մեկ ծրագիր եւս ունենք, տեսեք, դուք նշեցիք մշակույթ, կրոն, սպորտ, առողջապահություն եւ այլը։ Մենք կարողացել ենք հիվանդանոցի վերանորոգման հարցը լուծել, որը թեպետ pedagogan process-ում եղել է բավականին դժվարություն, քանի որ այսօր պետության ունեցած քաղաքականությունը մարզ կենտրոնների ստեղծումն է եւ կահավորումը, որը ապահովելու է ամբողջ մարզի ազգաբնակչությանը։ Բայց կարողացանք մեր կապերով մարզպետով, առողջապահության նախարարով, տարածքային կառավարման նախարարի վարչապետի եւ ի վերջո հանրապետության նախագահի բարձր հովանու ներքո կարողացանք գտնել այն հնարավորությունը, որ մարալիգում առողջապահական հիմնարկը վերանորոգման ենթարկվեց։ Գործի 80% արդեն արված է, որը ամենամեծ մասն է, որը ֆինանսական ներդրման մասն է, ներդրումային ծրագիր Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամի, մարզպետարանի եւ համայնքի ներդրումամբ այս 3 երրակողմ աշխատանքային սկզբունքով մենք կարողացանք հասնել այդ արդյունքին։ Մնում է հիմա ներգայումս ընթացքի մեջ են բուրս սարքավորումների ապահովման խնդիրը, վերստացիոնալ բաժանմունքի բացման եւ նոր մասնագետների գործողման, որպեսզի մենք կարողանանք հիվանդանոցը նորովի վերագործարկել։ Մենք անելիք ունենք կրոնի բնագավառում։ Տեսեք, մենք ունենք եգեգեցի, որը կառուցվել է 1898 թվականին, 1903-ին շահագործման հանձնվել, եւս մեկ եգեգեցի մի քանի տարի առաջ շահագործման հանձնվեց Մարալիկցի բարերար Ուրումյան եղբայրների, Ուրումյան Գերդաստանի Վանի Գուրումյանի կողմից, ովքեր նաև մեր հարազատները գտնվելով կարողացան բերել ներդրում կատարել Մարալիգում 110 տարի անց կառուցել եւս երկրորդ եգեգեցին, որը իր ֆունկցիոնալ նշանակությամբ կարողացավ ապահովել նոր հնարավորություն։ Բայց մենք հին եգեգեցու հետ կաված ունենք տարածքի բարեկարգման խնդիր, որը տարիների մեջ եղել են իրավիճակներ, որ 1-2 անհատներ փորձել են իրենց ունեցած հնարավորությունը ավելի գերադասել, քան համայնքի իրականում կարևորագույն նշանակություն։ Այսօր մենք հասել ենք կարևորագույն լուծման, որտեղ ունենք արդեն պայմանավորվածություններ, ունենք արդեն նպատակակետ, թե ոնց է լուծվելու այդ հարցը։ Կարոսվելու է 4-րդ հրաբարակը եգեգեցու տարածքում, Կից Մերզագա տարածքում, որտեղ լինելու է կանաչ գոդիներ, լինելու է նստարաններ, լինելու է լուսավորություն, եւ նաեւ տեղադրվելու է Հիսուսի արծանը, որովհետեւ նա կարողանա իր զորակցությունը ապահովել համայնքի բնակչությանը եւ զորավի կանգնել յուրաքանչյուր մարալի
Եղեցու։ Եվ սա նպաստել է, որպեսզի ուրախության ծիսակադարությունները, որոնք կատարվում են եկեղեցում, բնականաբար նաև պատշաճ ձևով և ճիշտ հիմունքներով կազմակերպեն։ Սա իրականում շատ անդրաժեշտ և կարևորագույն ծրագիրը, որը հենց առաջիկա տարիների մեջ աշխատանքային մենք փորձելու ենք առաջին երկրորդ տարիների մեջ այս հարցի լուծումները ևս ապահովել։ Կանաչ տարածքների ավելացման հետ արդյոք խաղահրապարակների թիվն էլ կավելանա։ Խաղահրապարակներ մենք ունենք բավականին կառուցված և շարունակական է լինելու, քանի որ տեսեք մենք ինչ այս ոլորտներում ևս կարողացել ենք համագործակցել ԱԳԲԱ բանկի հետ, pedagogan ծրագրերի, միջազգային տարբեր ծրագրերի, համայնքի հնարավորություններով։ Անցած տարի կառուցեցինք նախկին Պիոներստան տարածքում մինիֆուտբոլի, վոլեյբոլի, բասկետբոլի, թենիսի խաղահրապարակ, հիմա փորձելու ենք այս ոլորտը ևս համալրել մեկով, երկու դպրոցների տարածքում ևս կառուցել նմանատիպ խաղահրապարակներ, բայց ոչ թե 4-1-ում, այլ 5-1-ում, և փորձել ապահովել ձմեռային ժամանակաշրջանում չմշկասահակի հնարավորություն, սահադաշտի ստեղծում, որը կբերի ևս նոր մշակույթի, սպորտային նոր մշակույթի հնարավորություն, որը կապահովի հասարակությանը նորմալ հնարավորություններ և զբաղվածություն ապահովի ի վերջո երիտասարդին և նրանց, ովքեր ուզում են զբաղվել տվյալ հնարավորություններով։ Մենք ի վերջո նաև կարողացանք լուծել կանաչ գոդիների ավելացման, ծաղկանոցների, այգիների խնդիր։ Այսօր երկու գեղեցիկ այգիներ կան Մարալիգում, որոնք զարայում են հասարակությանը բոլոր շերտերին, երրորդը մշակույթի տան կից այգին ընթացքի մեջ է, և առաջիկա մեկ ամսվա ընթացքում մենք կփորձենք շատրվանային բլոկով, նստարաններով կահավորմամբ շահագործման հանձնել։ Նմանատիպ կառուցվելու է նաև բազմաբնակարան մնացած սեկտորներում, որպեսզի մենք հնարավորություն ունենանք ևս հնարավորություն ստեղծել հատկապես բազմաբնակարան սեկտորում, որպեսզի քաղաքացիները, որոնք բնականաբար ամառային շրջանում տան պայմաններում բավականին դժվար է ամառվա պրոցեսը անցկացնել, կարողանան իրենց կենցաղը, մաքուր օդի հնարավորությունը, ժամանցի, հանգստի հնարավորությունը ապահովել իրենց թաղամասերում։ Եվ այս ծրագրերով մենք կարողանալու ենք առաջիկա տարիների ընթացքում ևս այս լուծումները բերել կարևորագույն ճիշտաշ, որը ծառայելու է համայնքի ազգաբնակչությանը։ Սա կարևորագույն նշանակություն է։ Տեսեք, Մարալիգը ժամանակին թույլ է եղել պատմամշակութային կոտողներով։ Երբ ես դուրս էի գալիս տարբեր բնակավայրեր, իրականում գալով դժվարություն էի զգում իմ մեջ հոգեբանական, որ պատմամշակութային արժեքները, որոնք մեր անցյալն են, մեր պատմությունն են և դառնում են ցանկացած ժամանակ ներկա և իրենց ունեցած տեսակով որոշակի հնարավորություն են ապահովում մեր սերունդներին ցույց տալու մեր ունեցած պատմեկն ու արժեքները, բնականաբար նաև դաստիարակչական և մեր ունեցած ազգայինը փոխադրման հնարավորություն են ստեղծում նոր սերունդներին։ Մենք կարողացանք այս տարիների մեջ վերակառուցել, նորոգել, ներդնել նոր հուշակոթողներ։ Հայրենական պատերազմի հուշահամալիրը վերակառուցվեց, հնարավորություն ստեղծվեց ստեղծելու խաչքար հուշարձան արցախյան զոհերի հիշադակին, Եղեռնի զոհերի հիշադակին խաչքար հուշակոթող ևս նախկին Պիոներստան տարածքում, բոլոր անմեղ զոհերի հիշադակի խաչքար հուշակոթող տեղադրվեց երիտասարդականների հրապարակում, վերակառուցվեց Ուլյանովսկի զոհերի հիշադակը հավերժացնող հուշահամալիրը, կարողացանք Յուրա Հովհաննեսյանի հովանավորությամբ 100-ամյակի նախաշեմին տեղադրել Սողոմոն Թեյլերյանի արձանը։ Մենք ևս բավականին ծրագրեր, բավականին ներկայանալի հնարավորություններ Մարալիգի ներկայացնող տեսակը իր ունեցած Մարալով, Անիի Արյուձով, որը ևս խորհրդանշում է Անիի շրջանը, ևս մենք կարողանալու ենք այս ունեցած հնարավորությունների վերջո Հիսուսի արձանը, որը տեղադրվելու է Եկեղեցամերձ հրապարակում, դա որը իր զորակցությունն է բերելու, բնականաբար սրանք ևս ծրագրեր են, որոնք մենք փորձելու ենք նաև մշակույթը, մեր պատմությունը համալրել նոր ունեցած հնարավորություններով։ Պարոն Գևորգյան, բավականին ընդգրկուն են ծրագրերը։ Ես ուզում եմ հասկանալ, ինչքանով եք դուք ծրագրեր կազմելիս լսում ձեր համայնքի բնակիչների ձայնը, այլ կերպ ասած բաց եք համագործակցության համար, ու արդյոք քաղաքացիները իրենց խնդիրներով կարող են ձեզ դիմել ու հասանելի եք դուք այս ոլորտում, որովհետև ցանկացած խնդրի ու հիմնախնդրի առաջնայինությունը որոշվում է հենց մարդկանց կարիքներից։ Ես իմ ունեցած տեսակով բնավորության պարզ հասարակ լինելով հանդերձ, ես փորձում եմ մշտապես բոլոր հարցերում անմիջապես մասնակից լինել, ոչ թե փորձել միջնորդավորված կամ աշխատակցի կամ ինչ-որ այլ միջոցներով, ես մշտապես փորձել եմ վստահության և փոխադարձ համագործակցության աշխատանքում կառուցել իմ ունեցած հնարավորությունները, ոչ մենակ աշխատել եմ աշխատասենյակից, աշխատել եմ նաև փողոցում, աշխատել եմ նաև մտնելով տարբեր թաղամասեր, և աշխատանքից հետո, երբ աշխատանքի մեջ տվել եմ հանձնարարություններ, փորձել եմ աշխատանքը կազմակերպել, կառավարել բնականաբար աշխատասենյակից, բայց աշխատանքի վերջում, երբ դուրս եմ եկել, ես կամ փորձել եմ անմիջապես հետևել այդ աշխատանքներին, կամ գիշերային շրջանցով ես փորձել եմ տարբեր թաղամասեր, բագեր մտնելով տեսնել աշխատանքները, լսել խնդիրները, և գիշերները փորձել արդեն այդ ունեցած ամեն ինչը դարձնել ծրագիր, և հաջորդ օրը իմ հանձնարարություններով փորձել կարգավորել այն հարցերը, կամ զանգի մեթոդներով, կամ փորձել եմ թաղամասից հարցեր բարձրացրել, անմիջապես մասնակից եմ դարձել տվյալ թաղամասի հիմնախնդիրներին, բայց հիմնախնդիրների լուծման և հարցերի կառավարման համակարգում հիմնական սեպը դրել եմ քաղաքացիների կարծիքի վրա։
որպեսզի նաև իրենք մասնակից լինեն իրենց գործողությունների կազմակերպմանն ու կառավարմանը, եւ հետագայում չասեն, թե գիտեք, Էգան մեզ ասեցին, «Էսկեր վարեք ու թողեցին մեր խնդրի հետ մենակ»։ Այսինքն տվյալ բազմա հատկապես սա վերաբերում է բազմաբնակարան սեկտորին, մասնավոր սեկտորում տեսեք ունենք որոշ տարածքներ, որտեղ նաև ունենք աղբաթափման կազմակերպման հնարավորություն։ Երբ հարց է բարձրացվում, մասնակցում եմ քաղաքացիների հետ եւ ասում՝ «Դուք որոշեք կոնկրետ տեղը, վայրը, որտեղից եւ ինչպես»։ Ուղղակիորեն որպեսզի այս փոխգործակցությունը եւ համայնքի բնակիչների ներգրավվածությունը ծրագրերի կազմման ու գործածման ընթացքում բավականին նկատելի է ձեզ մոտ։ Անպայման, եւ այդ համագործակցության ընթացքում, երբ մենք արդեն փորձում ենք քաղել քաղաքացիներից այն խնդիրները, որոնք կան, եւ այն խնդիրները, որոնք մենք գիտենք, բայց նաեւ չեն բարձրացրել եւ նշանակություն ունեն համայնքում կարեւորագույն, որպեսզի ոչ միայնակ լինի այդ ամեն ինչը մարդկանց մեգի ուղագի թելադրմամբ, այլ մասսայական հիմնականում այդ գլոբալ խնդիրները եւ նրանք, որոնք մշակույթին, կրոնին, սպորտին եւ այլ նման բոլոր բնականաբար այն ամենի ինչը հանրության շահերից է ելնում։ Այո, բնականաբար հանրության շահերից փոխող հարցերը եւս փորձել ներգրավել եւ պատահական չէ հարամյա ծրագրի արկայությունը եւ այն ունեցած նախնդրական ծրագրերը, որոնք մարտիկ ունենում են։ Ճիշտ է, նախնդրական ծրագիրը ծրագիր, բայց նաեւ շատ բաներ խաղվում է ընթացքում հանդիպումների ժամանակ, կարողջական փուլում ներգրավում է քաղաքացիների կողմից, որոնք համայնքի ղեկավար արտենիս ստանալով համայնքի բնակչության վստահության քվեն, կարողանում է արդեն 40 օրվա ընթացքում կազմել քարամյա ծրագրերի շրջանագը եւ այդ ծրագրերը արդեն իսկ զբաղվել այդ 4 տարվա գործունեության ընթացքում այն ծրագրերով, որոնք պետք է անդրաժեշտ է եւ այդ ծրագրերը հերթով լուծելով առաջ գնալ, բայց չի նշանակում, որ 4 տարվա ծրագրերի մեջ եթե ներգրավված չէ ինչ որ ծրագիր, որը երկրորդ, երրորդ տարում դառնում արդեն կարեւորագույն ծրագիր եւ առաջնակերպությունների փոփոխություն, բնականաբար փոխվում են ինչ որ շահեր, հնարավորություններ, այն վերջնական հարցը, որը վերջին պլան էր մղված, գուցե ինչ որ ժամանակ գալիս է առաջ, կամ ինչ որ ծրագիր, որը նախատեսված չի եղել, բայց տվյալ ժամանակաշրջանն է պլանավորել, բնականաբար բերել առաջ ժամանակի հրամայական հաշվի առնվում է։ Եվ ծրագրերի մեջ մշտապես ես կարողացել եմ հասնել այն լուծումներին, որոնք ոչ թե կադարվել, այլ մի բան էլ նախատեսվածից ավել են կադարվել, եւ փորձելու եմ մշտապես, քանի որ գոյություն ունի ժողովուրդ, ժողովրդի վստահության քվե եւ բնականաբար պարտավորություն, մարդկային մեծ առաքելություն, հարկանք բոլորի նկատմամբ, բնականաբար կյանքի այն անիվը, այն ժամանակաշրջանը, որը վստահվել է հասարակության քաղաքացիների կողմից, յուրաքանչյուր իրեն հարկող, հասարակությանը հարկող եւ կյանքում առհասարակ, քանի որ կյանքը ինքնին այս ժամանակաշրջանը իրենից պատմություն է ներգրավելու եւ կյանքի պատմության մեջ փորձել առնել հնարավորինս ավելին, որը կյանքի ամենակարևոր առաքելությունն է, այն մարդու, ով ապրելով կյանքում եւ պատմության մեջ կերտելով, կկարողանա ճիշտ հիմունքներով պատմության ժամանակաշրջանը դրսևորել։ Բարի, եւ պարոն Գևորգյան, թերևս վերջին հարցը, որով էլ կեզրափակենք։ Քաղաքականության մեջ տարբեր գործիքներ ու մեթոդներ են օգտագործվում։ Հաճախ ոչ այդքան ազնիվ կամ արդար, միգուցե մեկը ձեր նկատմամբ, դուք կամ մյուսի նկատմամբ։ Ին վերջին հարցը հետեւյալն է. այսօր ում շահից է բխում, որ դուք Մարալիկի քաղաքապետն եք։ Քանի որ դուք սկզբից հարցադրման մեջ մոտեցաք քաղաքականությունը որպես գործիք, հավատացեք, իմ ունեցած աշխատանքի մեջ ես ոչ թե փորձել եմ քաղաքականության մեջ դառնալ գործիք, այլ փորձել եմ քաղաքականությունը որպես գործիք օգտագործել իշա համայնքի եւ իշա համայնքի ազգաբնակչության։ Այսօր, եթե նախքին ժամանակաշրջանում, ժամանակի գուցե պատմության գուցե ինչ որ ժամանակաշրջանի արդյունքում ձևավորվել է այն հնարավորությունը, որ ստանալով ժողովրդի վստահության քվեն, ես բնականաբար ընդդրվելով քաղաքապետի պաշտոնում փորձել եմ աշխատանքները կազմակերպել, այսօր շնորհիվ ժողովրդի եւ այդ վստահության, այդ սիրո, այդ ճերմության, որը կա, գոյություն ունի, եւ բնականաբար ես այս տարիների մեջ կարողացել եմ բավականին հնարավորությունների հասնել, թե միջազգային ծրագրերի շրջանակներում, թե pedagogical ծրագրի մագարտակում եւ թե ունեցած մասնավոր անհատական հարաբերությունների շրջանակում, եւ այսօր այդ բոլոր ունեցած ռեսուրսներն ու հնարավորությունները օգտագործվում են իշա համայնքի, իշա համայնքի ազգաբնակչության, եւ բնականաբար, քանի որ կան ծրագրեր, որոնք ասեցի, որ միջնաժամկետ, կարճաժամկետ, երկարաժամկետ, ես փորձում եմ այս ծրագրերը արդեն ունեմ բավականին սերմեր ու հիմնակարեր դրած, որոնք արդեն իսկ շարունակականության հիմքի վրա դառնալու են հիմնական ծրագիր եւ այլևս համալրելու են համայնքի ունեցած ռեսուրսներն ու հնարավորությունները։ Մասնավորապես մեկ ծրագիր փորձեմ ներգրավել եւ փորձեմ ամփոփել։ Տեսեք, արդեն 1 տարի է համագործակցություն ունենք նորվեգական ընկերության հետ կոմունալ ոլորտում։ Ուղղակի ցավում եմ մեկ հարցում, որ ժամանակ
ժամանակաշրջանը, նախկին անցած այն պատմական ժամանակաշրջանը, որին բնականաբար չեմ եղել մասնակից եւ չեմ եղել կառավարման համակարգում, եղել են իրավիճակներ, երբ մենք կորցրել ենք ամբողջական լրջագույն հնարավորություններ, որի համար ցավում եմ, օրինակ կոմունալ տնտեսություն, որը կարող ենք ունենալ եւ այսօր կլինեի ես քաղաքապետ, կլիներ ցանկացած մեկը, կարող էր ճիշտ հիմունքներով եւ կարող էր ավելի հագեցած ռեսուրսներով ու հնարավորություններով կառավարումն մարալի քաղաքի կարգավորման, մաքրության, բարեկարգման, ցանմաքրման եւ կապված հնարավորությունները ավելի ճիշտ հիմունքներով կարողանալ լուծել։ Ավաղ այդ ամեն ինչը անցյալ է, բայց ես չեմ փորձում անցյալին անդրադառնալ եւ չեմ փորձում ինչ որտեղ նման հարցերին մոտեցումներ ունենալ կամ քննադատությամբ հնչեցնել։ Ունենք այն ինչ որ ունենք, բայց այսօր ես իմ ունեցած հնարավորություններով մեկ տարվա աշխատանքային արդյունքում վերջին հասել եմ այն արդյունքին, որ համագործակցելով նորվեգական ընկերության հետ արդեն ունենք լրջագույն հնարավորություն, արդեն երրորդ տարում դուղները քաղելու, որ տրամադրվել են նոր սարքավորումներ, մեքենա տրակտորային եւ տարբեր կարգի աղբաթափման տարբեր ռեսուրսներ, որոնք համալրելու են համայնքի այդ ոլորտը, որով մենք կարողանանք ավելի ворակյալ ծառայություն եւ ամբողջական ամբողջ քաղաքով մեկ սեպական սեկտորով սկսած ծառայություն մատուցել համայնքի ազգաբնակչությանը։ Այնպես որ բխելով այս իրավիճակից ու հնարավորություններից, այսօր կա բնականաբար շարունակականության խնդիրը, բնակչության բնական է կամքով հանդերձ եւ մենք կարողանանք եւ բնական է արդեն ունենալով հմտություններ, արդեն ունենալով բավականին կաբեր ու հնարավորություններ այդ ռեսուրսը չկորցնել, այլ օգտագործել հանուն մարալիգի, հանուն մարալիգցու եւ բնականաբար իմ կարգախոսը, որը մշտապես ունեցել եմ մարալիգցու հետ մարալիգի համար, միշտ ծերեդ ու ձեր կողքին եւ միասին կարողանանք շարունակել կառուցել ու զարգացնել այն մեծ տունը, որը կոչվում է մարալիգ համայնք եւ մարալիգի մեծ ընտանիք։ Շնորհակալություն հանգամանալից զրույցի համար, իսկ ես հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ սա իրականում ծրագիրն էր, տաղավարում իմ հյուրը, Մարալիկի քաղաքապետ Արտակ Գևորգյանն էր։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ։